Մարտի 1-ի գործով տուժողներին ներկայացուցիչ Սեդա Սաֆարյանի համոզմամբ Ռոբերտ Քոչայանին մեղսագրվող 300.1 հոդվածի վերաբերյալ մարդու իրավունքների Եվրոպական դատարանի այսօր հրապարակվելիք խորհրդատվական կարծիքը չի կարող ազդել Քոչայանի գործի կամ նրա խափանման միջոցի փոփոխության վրա։ Հիշեցնենք, դեռևս 2019-ի մայիսին Երևանի ընդհանուր իրավասության դատարանի դատավոր Դավիթ Գրիգորյանը եւ Ռոբերտ Քոչյանի ներկայացուցիչը երկրորդ նախագահին մեղսագրվող քրեական օրենսգրքի 300.1 հոդվածի սահմանադրական կարգը տապալելու մասին դրույթի սահմանադրականության եւ նախագահի անձեռնմխելիության ինստիտուտի էությունը որոշելու խնդրանքով դիմել էին սահմանադրական դատարան։ Դատարանն էլ 2019-ի հուլիսին որոշել էր կասեցնել այս դիմումի քննությունը եւ խորհրդատվության համար դիմել միջազգային կառույցներին՝ Մարդու իրավունքների Եվրոպական դատարանին եւ Եվրոպայի խորհրդի Վենետիկի հանձնաժողովին։ Մոտ 1 տարի անց այսօր ՄԵԴ-ը կհրապարակի իր կարծիքը խնդրի վերաբերյալ։ Մինչ այդ տարածած հաղորդագրության մեջ Եվրոպական դատարանը նշել էր, որ Ռոբերտ Քոչարյանին մեղադրանքի առաջադրվել 2009 թվականի քրեական օրենսգրքի 300.1 հոդվածով սահմանադրական կարգի տապալումը։ Ենթադրյալ հանցանքը կապ ունի 2008 թվականի փետրվարի և մարտի հետընտրական իրադարձությունների հետ, երբ վիճահարույց նախագահական ընտրությունների դեմ ցույցեր էին ընթանում, իսկ այդ ժամանակ դեռ ուժի մեջ էր քրեական օրենսգրքի 300-րդ հոդվածը՝ իշխանության յուրացումը, ասված էր հաղորդագրության մեջ։ Հիշեցնենք, Քոչյանի պաշտպանները պնդում են, որ երկրորդ նախագահը չի կարող մեղադրվել մի հոդվածով, որը 2008-ին գոյություն չի ունեցել։ Կարծում եք այդ խորհրդատվական կարծիքում այստեղ խախտումներ չեն արձանագրվի։ Ինչ կարծիքով չեն արձանագրվի։ Իսկ սա ինչ-որ ազդեցություն կթողնի, ինչ եք կարծում այս խորհրդատվական կարծիքը նրա գործի վրա կամ նրա խափանման միջոցի փոփոխության վրա։ Ըստ էության ոչ։ Նո, դատարանները կարող է որոշակի, ասենք, ուշադրություն դարձնեն դա քննության ընթացքում, պատիս սահմանելու ընթացքում, բայց ես չեմ կարծում, որ կոնկրետ Քոչարյանի քրեական գործում Սահմանադրական կարգի տապալման մեջ մեղադրվող Ռոբերտ Քոչյանի պաշտպաններից Արամ Վարդևանյանը չցանկացավ ասել, թե ինչ ակնկալիքներ ունեն Եվրոպական դատարանից։ Ամեն դեպքում ընդգծեց Եվրոպական դատարանի խորհրդատվական կարծիքները մարդու իրավունքների խախտումները կանխարգելելու նպատակ ունեն, հետևաբար այդ կարծիքը կարող է անմիջական ազդեցություն ունենալ քրեական գործի վրա։ Ակնկալիքների տեսանկյունից որևէ դիրքորոշում չեմ կարող արտահայտել, ամեն դեպքում իրավաբանության մեջ ակնկալիքներով չէ, որ առաջնորդվում ենք, բայց կարող եմ հետևյալ ասել, որ թեև այն այդպես կոչվում է խորհրդատվական կարծիք, բայց հենց առհասարակ այդ ինստիտուտի Եվրոպական դատարանի կողմից դրամադրվող կարծիքի էությունը կայանում է նրանում, որ այն օգնում է Եվրոպայի խորհրդի անդամ պետություններին կանխարգելել իրավունքների խախտումները։ Այսինքն այն հարցերը, որոնք հետագայում կարող են առնալ Եվրոպական դատարանի քննության առարկա, խորհրդատվական կարծիքի միջոցով կանխվում են։ Այսինքն հնարավոր խախտումները կանխելուն ուղղված օգնություն է Եվրոպական դատարանի կողմից։ Հետևաբար նշված կարծիքի ազդեցությունը այն կարող է լինել հենց ուղղակի եւ անմիջականորեն։ Եկեք սպասենք հրապարակվի կարծիքը, վստահեցնում եմ ձեզ, ես բոլոր հնարավոր մանրամասները կներկայացնեմ։